Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից Դա պայմանավորում է դեռ լարվածությամբ թե սա ընդհանրը իմիտացիա է հետագա իրենց կեղտոտ գործից առաջ որ տեսեք մենք մեր ոնցել բարձր որ մի հատ բան գործեք փակեք Չեմ կարծում որովհետև սա հենց այնպես կարող է լինի դժվար եմ կարծում հավատում որ կարող է խոշոր գործարարը համաձայնվել իշխանության համար լինել մալչիկ լաբիցի էլ համաձայնել որ իրան sense կտացնեին ուրիշները աչք հավաքելու համար էլ մի քիչ իրան բնորոշ չի էլի Այնպես որ կան նաև իհարկե ուրիշ գործիչներ, որոնք երկրորդ էշելոնի գործիչներ են, ԱԺ նախագահ, երկրորդ էշելոն։ Այդ երեքն են ուրիշները, որպես այդպես ինչ չկա, որտեղ ունեք փոխվարչապետ, որի անունը ասեմ, ովը կարծիքի չի հիշել գել, էլ են որ։ Դա մարդ ասում էլի, բայց քաղաքական եւ նրանք սկսում են ամրապնդվել։ Եվ պաշտպանության նախարարը եւ դամանը ասում է քաղաքական իշխող քաղաքական ուժան քաղաքականության մեջ ինչ հրաբերմի անդեմ